Չեմ խոսելու։ Ինչ ուզում եք արեք։ Ուզում եք դուք էլ հիմա բարձրաձայն գոռացեք, որ ես եմ բերել Ռոբերտ Քոչարյանը այսօրվանին, խնդրել եմ որ գա, օգնել եմ որ գա։ Ուզում եք ասեմ, այդ պարագայում ես մազոխիստ եմ, էլի, իհարկե, ուզել եմ որ գա, որ այդ դատարանի դռներում քարշ գա։ Պարոն Սարգսյան, ձեզ համար պարզ է, թե ինչու ձեզ մերժեցին, բայց 18 թվին մերժեցին ձեզ, բայց նստեցրին Քոչարյանին։ Այդ հարցը իրենց մոտ առաջանում է, ասում են, հիմա էլ էլի թիրախավորել են իրենց ավելի։ Այսինքն, կարծում եմ դու եւ այդ թիրախավորողները ուրախ կլինեիք, հա, որ ես էլ նստած լինեի։ Ես որևէ մեկի բանտարկությամբ ուրախ չեմ, հատկապես եթե չգիտեմ մեղադրանքը։ Բա ինչու ես այդպիսի հարցեր տալիս, Վահե ջան։ Իսկ այսինքն ինչ է, մեծ հերոսություն է մի տարի նստելը։ Բա իմ գործընկերները որ նստած են, տարիներով նստել են, Արմեն Աշոտյան երևի արդեն 2 տարին անցնում է, այդ որ ես տարիներով դատարանի դռներին քարշ եմ գալիս, այսինքն այդ ինձ ինչ է, իշխանությունները ինձ ռեկլամ են անում։ Ինչու Արմեն Աշոտյանն է նստած։ Ի վերջո ձեր դեմ են պայքարում այդ մարդիկ։ Մարդիկ հարցնում են, Սերժ Սարգսյանի դեմ եք պայքարում, մեղավոր Արմեն Աշոտյանն է։ Բայց դա ինչու ես ինձ հարցնում։ Դու հնարավորություն ունես այդ հարցը տալ այն մարդկանց, ովքեր այդ պրոցեսները կառավարում են։ Ձեր։